Ես օրեր առաջ հակնարկել էի արտահերթի հետ կապված, թե ինչ զարգացումներ եմ տեսնում, երևի ասեմ դա։ Արտահերթ ընտրությունների հավանականությունը անձամբ իմ համեստ կարծիքով պայմանավորված է բացարձակ ոչ թե Փաշինյանի, այլ իր այս կամ այն մարզիչների, տերերի, սեփականատերերի ցանկությամբ, երբ ինքը հիասթափեցնի այս կամ այն մարզչին, իրեն կպարտադրվեն արտահերթ ընտրություններ։ Այնուամենայնիվ, հանրապետականը խիստ դեմ է արտահայտվում արտահերթ ընտրություններին, ինչպես 21 թվականին, այնպես էլ հիմա, և նորից վերահաստատեմ, իշխանապողության հավանականությունը տեսնում է բացառապես համաժողովրդական կոնսոլիդացիայի արդյունքում։ Դրա մեխանիզմը մենք մանրամասն ներկայացրել ենք, պատկերացնում ենք վարչապետին անվստահություն հայտնելու դրամաբանությամբ և ֆրակցիայի նկատմամբ ժողովրդի ուղղակի ճնշման միջոցով։ Տեսեք, Տիկին Գևորգյան, թե ինչպես է, հասկացել եմ հարցը։ Մեկ էլ մի հարց, դուք ընդունում եք, որ որքան էլ Փաշինյանը ամեն ինչ տապալել է, ինչպես դուք եք ասում, հարաբերությունները կամ այդ թվում Արցախը եւ այլը եւ այլը, ընդունում եք, որ ընդդիմությունն էլ այս տարի ձախողվել է։ Գիտեք, սկսենք դրանից, քանի դեռ մտնում ես Prime Minister AM կայքը, ու այնտեղ տեսնում ես հրաշագեղ լուսանկար, ընդդիմությունը ձախողվում է։ Այսինքն, շատ բարդ կլինի ավելի շատ դժգոհել և քննադատել ընդդիմության արդյունավետությունից, քան դա անում եմ ես, դա չի հաջողվում։ Ինչ վերաբերվում է հետ աշխատելուն, թե ինչպես է պատիվ ունեմ խմբակցությունը աշխատում պարլամենտում, կարծում եմ տեսնում եք բոլորը, եթե դա կարելի է անվանել հետ, նկատի ունեմ ԿՊ-ի հետ, ես մի քիչ կասկածի տակ կդնեի, վրա գուցե երևի ավելի տեղին ձևակերպում է, ինչ վերաբերվում է, թե ինչպես է դա տեղի ունենալու, որպես գործիք հայո լինելու է խորհրդարանական անվստահություն հայտնելու գործիքը, բայց այն հնարավոր է բացառապես հողոցային ճնշման միջոցով, որտև ես չեմ հավատում, որ մի օր ԿՊ խմբակցության երևելի երեսփոխաններից ինչ-որ մեկը զարթնելու է, ասելու է, որ Լուսի Դավաճանա Փաշինյանը, հասկացա դա, սպասի գնամ անվստահություն հետ, երկե ոչ, դա տեղի է ունենալու, երբ որ իրեն ամեն օր տենց մի 10-20 հազար մարդ ասի, որ Փաշինյանը դավաճան է, ու ցանկացած մարդ, ով Փաշինյանի կողքին է, նույնպես դավաճան է լինել։ Այնպես որ մեխանիզմը, գործիքը մեր պատկերացմամբ սա է։ Դուք ինձ դրդեցիք դա ասելու համար, ես դրան ուշադրություն որպես կանոն չեմ դարձնում, բայց ամենայն դեպս այս անգամ կասեմ։ Բոլոր են մարդիկ, որոնք հարցնում են, ես ձեզ նկատի չունեմ, որ իսկ ինչի հիմա չեք մուտք անում անվստահության փաստաթուղթը, շատ պարզ պատասխան ունի, մեր օրենքը այնպես է ձևավորված, որ անվստահության փաստաթուղթի մուտք անելուց հետո ազգային ժողով մենք ունենք 72 ժամ, 72 ժամվա պարագայում, տապալվելու պարագայում 6 ամիս շարունակ այդ գործընթացը անել։ Հետևաբար մենք դա կանենք միայն այն ժամանակ, երբ վստահ լինենք հաջողության։ Հաջորդ հարցը վերաբերյալ, էլի հնչելու է, էլի ոնց էլ լինի, մանդատների։ Շատ քիչ կա երկրագնդի վրա մարդ, որ նույնչափ զզվանքով է գնում
իր աշխատավայր, որքան պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, բայց իմ կարծիքով անկեղծ չի ժողովրդի նկատմամբ ասել, որ մենք մանդատները այսա կդնենք, բայց մյուս կողմից ասել մենք անվստահություն պետք է հայտնենք Փաշինյանին, որովհետև եթե հիմա անհրաժեշտ է 18-19 պատգամավոր անվստահությունը իրագործելու համար, մեխանիզմը իրագործելու համար, մանդատները դնելու պարագայում անհրաժեշտ կլինի 54 պարզ անհրաժեշտ է, և դա է միակ պատճառը, որով բացատրվում է մեր մնալը, չեմ ուզում լսել ինչ են ասում. Ի երջանկություն մեզ և կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, նմանօրինակ մարդիկ չեն, որ որոշում են խորհրդարանական ընդդիմության քաղաքական օրակարգը։ Խնդրեմ, Լուսինյան, տեսել եմ, վայ ջան, ձեր կողմից։